Ինչա՞ք փնտրում հայրիկ ջան դուք Օգնող պետք է ցես։ Աղջիկը իր ամուսինին, լսեի, մեր ուղին աղջիկ ջան, լսեի, աղջիկ ջան, իր ամուսինը նոր է մահացել, չէ, ուր տվյալներ կուզես, դուք չեք խնդիր էստեղ, տվյալները հիմա կտրանցեն, դերեք, ավելի ճիշտ, նոր է մահացել, ես ունեցել եմ, ուր եկա, ես ընտրել եմ, տունն եմ թողել, ինչ է կարելի, տունը, Գաբրիելյան Վաշտուշ գիտենայք չէ ինկա Գրունյա Գրը Վալուդյայի Այ մերնեմ ձեր սուրբ օրենքին օրենքը պաշտպանեն Դուս խոսո Ուզում ենք իմանանք հաղթում չէ՞ որ դուք Չէ ասես չէ իմ թազամահացած իմ պապաս պետք է դի գիրանք շիրիմին հլ հաշկելով որ ինքը չկար Եղած գրե դա Ուղղակի կողքից երևում էր որ դուք իրան ասում եք այստեղ չկար այդ դե չի տեսնի այդ մարդը չսեն Ասես ջան ինչ լավ է կան մի րոպե չէ ես հիմա մի հատ կզանգեմ կճշտենք նայենք ինչ է կատարվում դուք արդեն օրենքի խախտում կատարեցիք նախ չգիտեմ եք ձեզ կարող առանց անձնագիրը ուղղելու դիսկվեցիք որ Չէ, բայց առանց անձնագրի տվյալները ստուգելու թույլ տվեցիք մտնեն եւ օգնեն։ Դու նոմար չկա, թե չես անձնագիրը վերես ստուգան։ Բայց ես ստուգել չէ։ Հա, անձնագիր ստուգել։ Հա, գնել որ ամեն ինչը կատարվի, այստեղ ոչ մի խախտում չկա։
Հաղթում չի եղել հանձնաժողովի միջամտության բոլորի իրավասությամբ կարելի ընտրել թե ով է օգնելու համապատասխան պարտավոր անձնագիր ունենալու ինքան ուժը այստեղ ամասը մեկ գիտեն ես էլ գիտեի արդեն բոլորին պատահական մարդ եմ ստեղ բայց ճանաչեցի որ ինքը քվեարկել է տվյալները բարձրացին ասի սա ոչ մի օրինախախտում չի եղել խնդիր դուք անձնագիրը տեսել եք օգնողը ես տեսել ինքը եկավ ստեղ ինքը քվեարկեց ուղին է օգնողը ես տեսել եմ միゃ դիտաժը էլեկտրոնային էր դարձել անձնագիրը տեսա՞ք օգնողը տեսել եմ բայց ինչտեղ չկա անձնագիր մենք ունենք ֆիքսացումը մենք այդ համտալիսը